Western Armenia TV-ի եթերում մենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին իսկ այսօր զրուցելու ենք Շուշի հայրենակցական միության նախագահ Պատմա բան Աշադ Հարությունյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Հարությունյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք հարցազրույցի հավերն ընդունելու եւ մեր ծաղավարում ներկանալvelու համար։ Խնդրեմ։ Ա, Պարոն Հարությունյան, այսօր ուզում եմ զրուցենք մի շատ կարևորագույն թեմայի շուրջ։ Դերևս շարունակում է փակ մնալ Ստեփանակերտի Գորիսի տարածաշրջանի կապող Բերձորի ճանապարհը։ Ինչ իրավիճակի այնտեղ այժմ եւ ինչ պայմաններում են ապրում Արցախի բնակիչները։ ը, նո հասկանալի է որ Պարենից կտրված բնակչության վիճակը ցավալի է որտեղ արդեն ունենք այս սցենարը որը ասենք եղել է 41-ը 43 թվականներին Լենինգրադում մարտիկ արդեն բարենի կտրուններ են ստանում որտեղ նորմալորված չափերի ինչոր բաներ են ստանում եւ դա կարելի ասել որ դարական բանა որ կառավարությունը արդեն կարքավորման խնդիրներལ་ա փորձում լուծել հետո Արցախի հանրապետությունը հայտնված է բարենային մարդասիրական բլոկադայի մեջ, շրջափակման մեջ, եւ ես մի անգամ էլ ասել եմ ինչ որ առի թող հիմա էլ կրկնում եմ որ Ադրբեջանի ռասիստական կառավարության կողմից իրականացող հստակ ցեղասպանական ծրագիր է մնում է մեր ժողովրդի մախտենք որ իրենք հերոսաբար դիմանան այդ ամենին եւ նախապատրաստվեն իրենց ուժերը կենտրոնացնելու շրջափակումը չեղքելու համար Բարոն Տարությունյան նշեցիք, որ սա Ադրբեջանի կողմից կատարվող ռասիստական քայլը արդյոք միջազգային կառույցները կատարում են իրենց դերն ու նշանակությունը այս հարցում։ Որպես միջազգային համայնություն միջամտի, պետք է Հայաստանի Հանրապետությունը ինքը հստակեցնի, թե ինքը ինչ մտածում ունի Արցախի հանրապետության այս ցաներ վիճակներում։ Հայաստանի Հանրապետությունը պետք է նաև գիրարի սпарնալիքների մեթոդը, ասենք սպառնա, որ եթե Ադրբեջանի հանրապետությունը չբացի տարանցիկ այս ուղին, ապա ի պատասխան դրան Հայաստանի հանրապետությունը կճանաչի Արցախի հանրապետության անկախությունը։ Ասենք այսպես միախտ։ Իսկ դա ինչ կտար Արցախին դեկտա ան որնախ եւ առաջ մակի անդամ երգիր հանդեսացող հայաստանի հանրապետությունը ճանաչում է արցախի հանրապետությունը որը կարող է տալ շխտհայական ռեակցիա այդ պարագայում արդեն նաեւ ռուսական այսպես խաղապահ ուժերը ստիպված կլինեն հստակեցնել թե իրենք այնտեղ ինչ են կատարում ինչ այսօր ճիշտ չէ իսկ ինչու են հստակեցնում ոչ մի խնդիր չկա կարող են այս պարագայում էլ առանց անկախությունը ճանաչելու եւս հստակեցնել գուցե եւ անկախությունից հետո էլ չհստակեցնեն ես կարծում եմ որ ռուսական խաղապահների գույությունը արցախի հանրապետությունում այսօր պայմանավորված է արցախահայությանը դեղ ապրելու եթե հիշում ենք մեր գենեալներից մեկը յուր ժամանակին առաջարկել է ասել, թե միջազգային հանրությունն ու ռուս խաղապաները չեն կարող հینس պարտականությունները, ապա Արցախի բնակությունը պետք է հայտարարի, որ թող միացյալ ազգերի կազմակերպությունը բացեն ճանապարը, մենք դուրս են գալիս Արցախի հանրապետությունից ը սա իհարկե մի քիչ որպես պատմաբան մի քիչ շոկի մեջ եկան, եթե որ լսեցի այդ, բայց հետո է որ Սառը դատեցի հասկացա ինքը ինչ ակնարկում, ասենք են ստացվումա որ այդ դեպքում ռուս խաղապահները անելիք չունեն այնտեղ։ իրենք այնտեղ գնացել են հայ բնակցություն պաշտպանելու եւ իրենց խաղաղարական миսիան դա է։ Եթե չկա այն գործոն, որի վրա դու պետք է խոսասասսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսս ֆայ ընք շատ քաջ գիտակցում են։ Ես չգիտեմ ի՞նչ տոկոսով, ի՞նչ քանակությամբ դուրս կգան, բայց որ կլինի, դա կասկած չկա։ Եվ ֆայ իհարկե ռուսական կողմը իր հին սցենարի մեջ չի հաշվարկել։ Հաստատ ես համոզված եմ, որ Ադրբեջանի կողմի, պակում, ռուսական կողմ, ռուսական կողմ, կողմից ճանապարի փակում ռուսական սցենարը գրեմլի կողմից սցենարը, ոչ թե դե խաղապաների, խաղապաներ այնտեղ խաղապաներ, բոլոր դեպքերում իրենք ապահովում են հայ մնացչության անվտանգությունը։ Կարող են մեր ցանկությունների համապատասխան չեն անում, բայց բոլոր դեպքերում իրենք ինչ-որ սցենարով դա իրականացնում են։ Այսը պետք է հաշվի առնել եւ բոլոր դեպքերում ասեմ, միջազգային հանրության ուշադրությունը գamolո համար պետք է քառավարական մասշտաբով աշխատանքներ կատարվի։ Արտաքին հանապետության կառավարությունը պետք է դմի միջնորդ պետության այս պարագայում Հայաստանի հանապետությանը որովհետև Հայաստանի հանապետությունը դեռևս չի հeraժարվել իր երիաշխարովի ղարքավիճակից որը 30 տարիներ ինքը ունեցել է այեթե այսօր Փաշինյանի կառավարությունը հայտարարի որ ինքն էլ երիաշխարովի ղարքավիճակից է հeraժարվում Այդ դեպքում մենք հաշվանանք, որ Արցախի հանրապետության առივությամ թոնում է միմենակ մեն ադրբեջանական ագրեսորի դեմ։ Պարան Հարությունյան Եվրոպայից շուտով նոր դիտորդներ են ժամանելու այստեղ եւ արդեն իհարկե հայաստանի հանրապետության ողմանային շրջաններում են տեղակայվելու արդյոք սա կղանգարի ռուս խաղապահներին եւ ընդհանրապես ռուսական ներկայության հայաստանում։ Ну есть за сам во на Хеварашта Հայաստանի Հանրապետության նախաձեռնությունը չի։ Այդ նախաձեռնությունը, եթե հիշում եք, եթ փաստական էի գոմիցանս կա ցուց ցույց էր ներ։ Որի ժամանակ մենք հantad են, պահանջում էինք, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը դիմի միջազգային կառույցների օգնությանը, ասինքն, եթե Արցախը ադրբեջանական ազգային կարկավարողներ հանդիսանում էին երեք հիմնական պետությունները՝ Ամերիկայի Միացյալ Նահանրերը, Ֆրանսիայի Հանրապետությունը եւ Ռուսաստանի Դաշնությունը, ապա միակողմանիորեն ռուսական զորքերին դեղադրումը դեղ դեղ չի կարող ապահովել Արցախի անվտանգությունը։ Այս պարագայում է, որ մենք հանդապնում ենք, որ երկու պետությունները եւս պետք է իրենց խաղապահujերը մտցնեն այս տարածք եւ այսօր կարելի ասել, որ հայաստանի կառավարության կողմից արված այս քայլը ես ունեի գտնում որ ու դա բավականաչափ ուշացված քայլ է, բայց բոլոր դեպքերում ողջունելի է, որ ի վերջո կրեմլյան ուղղություն ունեցող կառավարությունը ռիսկը առել դիմելու միջազգային կառույցներին ֆագնատելի է, ասինքն փորձեկա տարվում ապարտադրված խաղի կանոնների մեջ փոփոխություններ մտցնելու եթե կա խաղի ինչ-որ կանոններ, որը բարտադրվել է մեզ երա կողմ պայմանագրով, ապա այս խայլը գալիս է համարել, որ այս երա կողմ պայմանավորվածության պայմաններում ինչ որ նոր խայլ է Հայաստանի Հանրապետության կողմից, Դեզ թե այս միջազգային դիտորդների գալը ինչ կտա։ Մենք թողնենք ընթացքին, ես չեմ կարող, ես ոչ Ինչ է ակնկալում։ Ինչ փորփոխություն է կակնկալում, ըստ որի իրենք պետք է գան դիտորդները հետ կապված ես ասեմ որ, որ ցույցերի նախաձեռնությունն էլ էր եւս արցախահայտյանը եթե նպատակ կա գալու ապա պետք է հաշվանանք թե ինչի համար ենք իրենց կանչում որովհետեւ կան իրենց որ, հետ Տեսեք դիտորդները նախ եւ առաջ պետք է գիտակցեն թե իրենք ինչ խնդիր պետք է իրականացնեն այս խնդիրը իրականացնելու համար մենք հյուր ժամանակին առաջարկել ենք որ թե Արցախի կառավարությունը, թե Հայաստանի Հանրապետության կառավարությունը հստակեցնեն, թե մենք ինչ ենք ուզում։ Եթե որ մենք ասում ենք Лаչինի միջանցք կամ Բերձորի միջանցքը ոչինչ չաշող բան է, դա մեզ համար է կարևոր, հայերիս համար, բայց դա միջազգային համայնության համար ինչ-որ դերակատարություն չունեցող ուղի է։ Իհարկե, հա մարդասիրություն եւ այլն, ասանք բոլորը էմոցիոնալ հայտարություններն։ Օրինակ, մեր կողմից Ես ժամանակին առաջարկվել եմ գործատության մեջ մցնել Թիբլիս, Գանձակ, Ստեփանակերտ, Շուշի, Բերդզոր, Գորիս, Նախիջևան, Տարանցիկ, Մայրուղու, Վերահսկողության Խնդրի դնելը։ Այսինքն, եթե միջազգային հանրության առջև դու հստակ դնում ես, որ խոսքը գնում է միջազգային Տարանցիկ, Մայրուղու անվտանգությունը միջազգային ուժերով ու ապահովելու խնդրի մասին։ Այստեղ միջազգային հանրությունը մտածելի ունի, որովհետև սա իրենց ձեռք է տալիս։ Իրենք հասկանում են որ դու ոչ միայն կո զուտ անձնական խնդիրներն ես լուծում, դու նաև միջազգային հանրության օկտին ես ինչ որ խնդիր առաջարկում, այստեղ տարածիկ արևտուններ, արևտրական ճանապարհների ապահովման խնդիր, այսինքն ոչ թե խնդիրը դրում ա զուտ հայաստանի կողմից 30 տարի մենք ենք չ վերահսկում այդ ճանապարները եւ դրանք չեն աշխատում եւ ադրբեջանն է այսօր իր վերահսկողությունը վերցել, ելի չի աշխատում, տեսնում եք։ Այսինքն, եթե հանկարծ պատեայազմական գործողություններ սկսվի, որոնք ես կարծում եմ անխուսափելի է, անխուսափելի է այս պարագայում, եթե իհարկե այս տարածիկ մայրուղու վերահսկող չենք դնենք։ Վերահսկողությունը միջազգային խաղարար ուժերի գումիթ։ Եթե դուք պատկացեք Թիբլիս քանձակ այս հատվածը, որը ճիշտ աշխատում 1918 թվականից ի վեր, ասիկա Ադրբեջանը փակել այդ ճանապարը Արցախի աճիվ դեր 18 թվականին։ Խնդիրը արդեն հստակեցվում է, որ մենք ոչ միայն դնում ենք Ստեփանակերտը ը թուրլիսի միջոցով ծով ծովի հետ կապելու ինչպես նաև դեպի նախիջևան, աղջիվանի նախ ճանապարդ դեպի Իրան, Կասպիս ծով, արաբական ծով դուրս գալու այս ուղիների մասին, ապա այս դեպքում մենք իհարկե միջազգային հանուցյան ու մտորելու թեմա ենք տալիս, որ հայաստանի հանապետությունը, իչոր հետաքրքիր առաջարկ է առել, որը ոչ այսօր ոչ շուտ չի արել Ես չեմ կարծում, թե Ադրբեջանը ունենակ նման քնքիր դնի, որտեվ սա իր ինքնավարության դեմ քայլ է։ Այս պարագայում աստտորեն եթե քնքիր դրում ա, որ մենք այս ճանապարհը բացում ենով, նայև լուծում ենք Նախիջևանի հարցը, եւ այստեղ չի դրվում, նայև մաքսակետեր ունենալու քնքիրը չի դրվում։ Ոչ թե մաքսակետերից եկած հարկերի հաշվում պետքա այս կամ այն պետությունը զարգանա, դուրյալ դեպքում աստտորեն նայև մենք դնում ենք, որ Կովկասյան տարածաշրջանում կա նաև Վրաստան, ասྟᱮ գենք քննիրենք դնում Վրաստանի հետ արտերրական ուղուբացումը, մենք ասྟᱮ քննիրենք դնում Իրանի հետ արտերրական ուղուբացումը, այս տարածիքը մայրուղու քնքիրը դնելով, մենք դնում ենք նաև Թուրքիայի հետ ճանապարհների բացման քնքիրը այստեղ թուրքական կողմի արաչակները, որ իրենք ինչ որ հետաքիր արաչակներ էին անում, հա, սրանք բոլորը զրոյանում են, որովհետև Հայաստանի կողմից արաչարկվածը միջազգային համաձայնությամբ հետաքրությունն է ներկայացնում։ Այստեղ խնդիրը, եթե դու դնում ես դեպի Նախիջևան, ես չեմ ուզում ասել, որ արդեն այնտեղ նաև դրվելու է օինակե համար դեպի Տրապիզոն ունենալիք это таранցիկ ուղուբացումը դեպի միջեկարական ուղուտարանցիկ ուղուբացման քննություններ սա միջազգային տեսայ գյունից մակի համարել է հետաքրքրնակման թեմա դառնում եւ կարծում եմ թե այս պարագայում այս պարագայում հայաստանը ֆուտբոլային դաշտի մեջ գնդակի վերածված վիճակի նորից ինքը խաղացողի վիճակի մեջա վերադառնում։ Բավականա ինչ կա, մենք այս կողմից այս դաշտից այն են, դաշտ են քշել, հա, տարբեր պետությունները խաղալի խաղալիքի խաղելի, դերից նորից դու դառում ես խաղացող։ Ֆուտբոլային թիմ է դառնում, որ խաղում է։ Եվ ինքնն առաջարկան, առաջարկ է առաջարկանում, որ այո, ես էսպես միան առաջարկե բանամ։ Մաքսայ են գետներն են վերածում։ Նախիջովան, հո մի փոքր նախիջովանի քնքուղ չենք մենք դնում։ Մենք Ստեփանակյոթի քնքուղ չենք դնում։ Մենք քնքուղ ենք դնում ընդհանապես միջազգային ուղիների բացման դերաբերան, որը փոքր ռուսական խաղաղարաներով հնարավոր չի լողալ, առավել եւս Ռուսաստանըսքի չի ցանկանում Ուկրաինայում իր քնքուղները լոծել, չէ՞։ Այս պարագայում իհարկե միջազգային համառությունը դիտելու քնքուղ ունի։ Բայց պարոն Հարությունյան, այսօր արդյոք Հայաստանը հայա պատրաստ է Թուրքիայի հետ որևիցի հարաբերության սկսել այն պարագայում, երբ դեռևս օրեր առաջ турք զինվորները, այսպես ասած, բռիդ բնի իմաստով հարτσակվում էին մեր սահմանների վրա։ Ադրբեջանի ձերքերովի հարց։ Տեսեք։ Խնդիրը ինչու՞ն է։ Խնդիրը դաշտերն է, որ մենք հանդատ իրար հետ շփոթում ենք դաշտերի մասին։ Այսինքն կա ռազմական դաշտ, կա քաղաքական դաշտ ռազմական դաշտում հartsը չի լուծվել։ Չէ, Չնայած Ադրբեջանը հայտարարում է որ վեճ, մենք արդեն ռազմական ճանապարհով հartsը լուծել ենք, ամեն ինչ լուծված է, բայց հայկական կողմեն ասում են լուծված չի։ Չէ, հստակորեն արդեն ասում է։ Մինչ այսօր որ ձգդիկումներ է որ ասում բոլոր դեպքերում օպոզիցիան դիքուն գտնող մարտիկ հայտարարում են որ հartsը լուծված չի։ Սա նշանակում է, որ մենք Թուրքիային ենք հանկարծակի իբերում, եւ որ ասում ենք, որ գտնվելով պատիազմական իրավիճակում, մենք այսպեսի առաջարկ ենք խանում միջազգային հանդրությունը և եթե Թուրքիան ու Ադրբեջանը մերժում են թող այդ հարցը մակը բանը քննարկեն, թե ինչու Թուրքիան ու Ադրբեջանը, որոնք հանդես էին գալիս խաղարար ծրագրերով եւ այլն, չնայած շուշի ունկված պայմանագրի խաղարար ծրագիր չի թուրք-ադրբեջանական ռազմական դաշինքը որ կնկվել է, Ա, այս պարագայում նույնիսկ ասեմ խնդիրն անում է որ Հայաստանն է հանդես գալիս նոր առաջարկով Եվ ըստ Ձեզով պետք է այդ ճանապարհի անվտանգությունը երաշխավորի։ Ճանապարհի մայորուղու այդ եթե խոսքը մենք ծացում ենք հլաոր Թիֆտիս, Գանձակ, Ստեփանագերտ, հա, Գորիս Մերձորներ թվով անցնում։ Գորիս որտեղից դեպի Նախիջևան, դեպի Երևան, դեպի Թավրիզ ս ճանապարհների խնդիրները եւ այս ամբողջ ճանապարհների վրա հասկողությունը դրվում է միջազգային այսինքն մակի օինակ կապույտ բереտավորների վերահսկողությանը այս, այս պարագայում երբ մակը ուղարկում է դիտորդներ ընդհանම դիտորդներ ոչ վերահսկողներ հայաստանի հանրապետություն ոչ թե արցախ ադրբեջանը դեմ է արտահայտվում տարածաշրջանում եվրոպական դիտորդների ներկայությունը ձեր կարծիքով ինչի պետք է համաձայնվի այս ճանապարհը միջազգային ինչ որ կարույցին Իմ առաջարկած է տարբերակում, որով դու միջազգային հանուցաների դիմում շրջանցելով նույնիսկ Ադրբեջանիին, որով գնում է աշխարհի վերաբաժանման նոր սցենար, որտեղ Թուրքիան է խաղեր տալիս տարածաշրջանում, բան, եւ որտեղ, ասենք, Ֆրանսիայի նման պետությունը այսօր ուզում է մտնել խաղադաշտ, դու իրեն խաղակարտ է տալիս։ Այսինքն Բաքվի դիկտատորը կհամաձայնվի Իրանը չեն նայում արդեն բաքվի դիկտատորին։ ԱSTEG արդեն քննի է գնում, որ իրենք միջազգային տարածք ուղի են ծածում եւ Ադրբեջանը հայտնվում է միջազգային ուժերի հետ պատերազմելու քննի արժիվ։ Այսինքն միջազգային երկրները, ասենք Ֆրանսիան, Միացյալ Նահանգները, նույնիսկ Բրիտանիան, չէ, որ Ադրբեջանի Մեշկին քաղանատը։ Սրանք տեսնում են, որ դու փաստորեն առաջարկում ես մի չանա բարբացել որտեղ մաքսային ամեն ինչ վերանում է։ Այստեղ զուտ առևտրական խնդիրներն է մեջտեղ գալիս։ Փա իրեն չի հագրգռում, որ իրենք, արա, հლა մի européenne։ Կա այստեղ խնդիր։ եստեղ Ես չեմ ասում, թե իրենք մեեր օկտին են լուծելու հարց։ Իրենք փորձում են իրենց օկտին լուծել, բայց այս իրենց օկտին լուծելու պարագայը եթե մայրուղին դառնում ազատ երթևեկության մայրուղի մենք շահում ենք պարոն հարությունյան գրեթե նույն սցենարն առաջարկում է ադրբեջանը երբ ուզում է միջանցք սյունիկով ճանապարհ չէին։ Ինքը միջանցք է, ուզում Սյունիկով դեպի Նախիջևան, դեպի այդ գայում Թուրքիա կապելու համար եւ այլ ներկայացնում է նույն միջազգային տարանցիկ ուղի լինելու հանգամանքը։ Արդյոք պետք է իրեն ասեն, չէ, դա չեն քوزում, բայց Հայաստանը լավա որ էսպես մի քիչ ուրիշ կծովա գնում, դա ընդրենք։ Ինչն է տարբերությունը։ Դե, մեզ տարբերություն կա։ Որտեւ Ադրբեջանի առաջագի դեպքում Ադրբեջանի առիչակի դեպքում ինքը ոչ թե տարանցիկ մայրուղու մասին է խոսում, ինքը խոսում է միջանցքի մասին, որի վերահսկողությունը պետք է իրականացնի FSB-ն, այսինքն ռուսական կողմը։ Սա ռուսական կողմից եկող սցենար է։ Եթե այս պարագայը միջազգային հանացուան անելիկ չունի այդ, այսինքն ինքի չի կարողանա միջա մտնել, ելի գնում է երրակողմի խնդիրը։ Այսինքն ռուս-ադրբեջանական եւ թուրքական պանդեմիկ կողմից տարածաշրջանից միջազգային մյուս մի ուժերին դուրս հանելու խնդիրն է գնում։ Իսկ դու դերում ես միջազգային հանացումը այդ, այս սա է տարբերությունը, հայկական եթե առաջարկ լինի, ի՞մ առաջարկans տարբերակով, այդտեղ միջազգային հանրությունը միջամտելու հնարավորությունը ստանում, եթե Հայաստանի Հանրապետությունը նման առաջարկ է անում։ Այս ամes տարբերությունը, որտեվ Ադրբեջանը զուտ ռուսական ծրագիրը առաջ տանում, լուծելով Ադրբեջան Նախիջևան խնդիրը։ Իսկ միջազգային հանրությանից այս կողմ եկեք հիշենք, որ կա Ռուսաստան, ով ԵԱՀԿ-ի հայտարարության երրորդ կողմներ հայաստանից եւ ադրբեջանից բացի, արդյոք նա կհամաձայնվի նման սցենարին, գուցե ինչքան էլ հաճելի լինի սցենարը մշակողների համար եւ ընդհանրապես Արցախի բնակչության համար, հայաստանի համար, ա, արդյոք Ռուսաստանը դրան կգնա։ Դեսիք, չենստենք քննարկենք, թե Ռուսաստանը կգնա թե չի։ Հավանական մը նախիերակոգմը, նախիերակոգմ հայտարությունը, ասեմ ձեզ, որ կարելի է ಊրակել Հայաստանի կողմից սեպարատ հաշտության պայմանագիր շտյացելով հակամարտության գխավոր կողմին Արցախի հանրապետությանը։ Այսինքն՝ ինչ կապ ունի Երեկոմ հայտարությունը ինքնահرճակ թե՞ գու որ ժողովրդ շատ են սիրում ասել ինքննա իրեն հրճակել, չի ճանաչվել։ 30 տարի պետություն ա գույցուն ունեցել, այսօր էլ հենա գույցուն ունի։ Այս գույցունն ածող պետության հարցերը լուծել են երեք պետություն։ Որքան է ցավալի հույն չի, նաև Հայաստանի հանապետությունը խառնը սրան, այսինքն որ պայմանագիրը կնքված ա երեք պետությունների կողմից, որոնք իրականում պատիազմի հետ կապ չունի պաթեոզմու գումը արցախն ու ադրբեջանն այսինքն փաստացի պաթեոզմու գումը արցախն ու ադրբեջանը իրար հետ հաշտություն չեն կնքել գտնում են պաթեոզմական իրավիճակում եւ երբ որ հայաստանը միջամտության քնքիր է դնում այստեղ միջազգային հանրությանն ենք մենք ասում որ Ձեր մակի կանադրությունների համաձայն դուք ուզեք թե չուզեք դուք արդեն ճանաչել եք արցախի հանապետությունը չէ բանաձևերը որոնք որ մեր իրավաբանները, շատ խելացի իրավաբանները, ճակետներում եմ, եմ ես ասում խելացի, որտեւ բանաձևի մեջ հստակորեն շեշտված է 4-րդ կողմ հանդիսացող ծավալ պարագայը ՄՖԿ Ադրբեջան-Հայաստան հակամարտությունը Ադրբեջանի կողմից ներկայացում։ Մակի բանաձևի մեջ հստակորեն հակամարտության կողմի ճանաչում Արցախը հստակորեն է ճանաչու, որտեղ գյուրումա, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է միջնորդի Մագի բանաձեում է գրած։ Միջնորդի, որเปզի տարածաշրջանի հայերը իրենց ցուրքերը հանեն գավյալ տարածքներից։ Տարածաշրջանի հայերը՝ դեպքում Արցախի Հանրապետությունը са շատ կարևոր մոմենտ է որը զանց է առնում մեր իրավաբանական դիվանագիտական դաշտի կոմիտեը մենք ստիպված եփեմ իանց հուշում ենք թե իրենք ինչ պիտի անեն ասինքն այս պարագայում այս պարագայում անկախ նրանից թե ռուսաստանը ինչ է ուզում մենք ասում ենք մենք ինչ ենք ուզում մեզ համար կարևոր չէ թե ռուսաստանը ինչա ուզում, ֆրանսիան ինչա ուզում, եเมริกา ինչա ուզում։ Այլ այստեղ մենք մեր խաղի կանոններն ենք իրենց ներկայացնում, որ մեր խաղի կանոնների պայմաններում դուք ստանում եք ավելի դրական երեգուտներ, քան ասենք ձեր խաղի պայմաններում։ Նույն ռուսաստանը ավելի մեջ խաղույթ կարող է ստանալ մեր առաջարկի պայմաններով։ Պարոն Հարությունյան, այժմ աշխատում է Ստեփան Աղերտի Օթանավակայանը։ Ոչ, Ստեփան Գեթը Օթանավագանը չի աշխատում, եթե հիշում եք, դերևս Սեժ Սարգսյանի նախագահության տարիներին հارد բարձացվեց Օթանավագանի փորձարկման մասին եւ Ադրբեջանական կողմը հայտարեց, որ իրենք խփելո են, եթե ինչ որ Օթանա փորձի մտնես Ստեփան Գեթի Օթանավագանը։ Բայց եթե հիմնական բախը նրանում է, որ ռազմական բեռներ եւ այլն ենք տեղափոխվի, այլ ո՞ն հումանիտար նպատակով եթե փորձեն հումանիտար օգնություն տեղափոխել, երբ որ բոլոր ճանապարները փակ են, միայն օթային ճանապարն է մնում։ Արդյոք կհամարցավի Ադրբեջանը խփել։ Հիմա ինչ որ ուժեր կխփեն, ու կասեմ, որ դա Ադրբեջանի չի։ Ասենք Ադրբեջանում զվարած, իսլամական, ահաբեկչական բանակի զորամասերն են խփել։ Այսինքն էնք էս ուժեր են հանդես գալու, որոնք Ադրբեջանը այդ կապչեն ունենալու Իրաքանում ը չու մոռանանք որ մենք գործ ունենք տոտալիտար ռասիստական մի պետության հետ որը նույնիսկ չի բախելու միջազգային հանրությանը պատասխանատվության կանչելու կոչեր անել։ Չէ, Իլհամ Ալիևի վերջին ելույթներում ինքս սփռում է ევրոդատարան, ევրոմիություն, բոլորին սփռում է։ Նրանք ովքեր փորձում են Արցախի հարցում ինչ որ կոնկրետ քննիներ բարձացնել, ինքը բոլորին սպառնում է եւ ով է ասել, որ օթային, ասենք էս ճանապարհի ծածումը մեզ ինչ որ բանկը տա։ Ես չգիտեմ այդ օթային ճանապարհը գործացվել է վերջին շրջանում Արցախից այդեղ դեպքում փոխված պետական աշխատոնյաների կողմից а որոնք հյուր ժամանակին զբաղեցել են առավարական պաշտոնները։ Ես չգիտեմ ո՞մս են արմեն այս 8-այի ժանա բարի բացումը։ Ըստ երևույթին սա Էլի կրեմնի չեկող կրեմնի չեկող սցենար է։ Ահա եթե այսօր մի հասարակ տրանսպորտային ուղի։ Չէ, տրանսպորտային ուղի Երևածով ուղի է։ Ռուսական կողմը որպես խաղարի, չի կարողանում ապահովել։ Ինչպե՞ս կարող է ինքը երաշխիք տալ, թե կոս ենթադրենք դա ռուսնա, չե՞ ասել։ Ինքը mm -hmm. ո՞նց կարա երաշխիք տալ, որ Օթանով չի խփվել։ Ո՞վ այդ երաշխիք տուողը, եթե որ դու, դու բолоտերով անցնելու ես մարտական գործողությունների գոտիներով։ mm -hmm. Ո՞տեղ է պիտի Օթանով, ասենք Հայաստանի հանապետության տարածքից ենթադրենք։ Ու mm -hmm. ասենք թե բարեգործական ինչ որ ոթանավ Փարիզից թռելա Երևան։ Հիմա էլ Երևանից պիտի թռնի Ստեփանակերտ։ Չէ, ինքը անցնում է մարտական գործողությունների գոտով։ Որտեղ սարեցված առազմական գործողություններ, բայց այնտեղ կան ամեն ինչ կա։ Ո՞վ է այդ երիաշխաւորը, որ այդ ոթանավը չխփվել հենց լաչինի միջանցք, որի մասի խոսում ենք։ Կամ հենց ուղիղ օտանավականում իշնելու ժամանակ չի խփվելու։ Եթե խփվի, ո՞վ է իંચ անելու։ Ինչ են անում հիմա, որ մենք տենց ասում ենք, հա, կանեն Ո՞վ կլինի պատասխանատուն։ Պատասխանատուն ենթադրենք, մենք մեղադրում ենք ադրբեջանական կողմին, ասում ենք դուք եք խփել։ Իրանք հենց ասում են, մենք չենք խփել, terrorist-ներ են խփել, հայերն են խփել, ամեն ինչ կարան իրենք, հայերն են խփել մեր վրա այն գցում իոաննեվան։ Այսինքն խոսքը երբ որ մայրուղու մասին է գնում մայրուղու միջազգային խաղարաններ տեղադրելը ու պայմանագրել որ այդ մայրուղու ասենք 5-10 կիլոմետր երկու կողմերով ոչ շուկ իրավունք չունի ռազմական ուժեր տեղաբաշխելու այնտեղ տեղաբաշխում են մակի կապույտ այսպես ասենք սահławարտավորները որի օրինակը մենք ունենք Կիպրոսում, հա, Կիպրոսում։ Նրանք պատահում են, որ Կիպրոսի թուրքենեն կարողանում ինչ-որ խախտում անել դեպի հունական կողմ, ոչ հունական կողմը կարողանում խախտում կատարել դեպի սկողմը։ Այսինքն մենք ունենք փորձ, որ միջազգային հանուցումը կարողացել է գոնե բաթեայազմական գործողությունների դեպքում, այսինքն արդեն քանի տարիներ է ոչ ոք չի համարձակում այնտեղ ինչ որ բախում անել, որովհետեւ այնտեղ մեջտեղում կանած են իսկական խաղարար ուժեր, որոնք չեն նայում ով է խախտողը, գրակում են խախտողի վրա։ Այսինքն Իրանց համար կա բջուն, հ یونական կողմից է խախտողը, գրակում են, թուրքական կողմից է խախտողը, գրակում են։ Հիմա եթե ն մայրուք ու բացման խնդիրը գնում։ Եվ ոչ թե խոսքը գնում է մի փոքրիկ հատվածի Ստեփանակերտ գորիս ճանապարհի բացման մասին, այլ խոսքը գնում այն մասին, որ մենք դնում ենք Թիֆլիս-Գանձակ, դուք տեսեք ի՞նչ ճանապարհի մասին ենք, այո, են, մենք խոսում։ Թիֆլիս-Գանձակ-Ստեփանակերտ նոր գորիս Նախիջևան Եսมายուրուի մասին ենք մենք առաջարկ ներկայացնում միջազգային համորությանը։ Այս դեպքում միջազգային համորությունը զգումա, որ ինքը հստակ ունի ց համակային ճանապարհ հսկելու ֆունկցիա, օթային ֆունկցիա աժ։ Եթե ինք ճանապարհային ֆունկցիա լոծուն է, արդեն օթային ճանապարհը ավտոմատիկա լոծվելու, որտե անիմաստալենելու օթային ճանապարհը ասենք խփել։ Ինչ իմաստ ունենալու, երբ որ մայրուղի է աշխատում։ Պարոն Հարությունյան, նշեցիք նաև, որ ինչ որ ճափով ռուսական խաղապահ կողմը իր պարտականությունները լավ չի կատարում, շուտով լրանալու է նրա, այսպես ասած, այստեղ մնալու տարին, եւ պետք է հեռանա խաղապահը, եթե նոր պայմաններ չստեղծվեն կամ ինչ որ համաձայնագրեր կնկվեն։ Ինչևէ, եթե հեռանա, ինչ կլինի, այսպես թե այնպես հիմա գոնե ինչ որ մի ճափով պաշտպանված են։ Արցախի բնակիչները։ Ինչ որ չափով չեմ ասում շատ լավ կամ շատ վատ։ Ինչ կլինի, եթե գնան։ Հիմա ես դեզ ասեմ, որ այս սցենարը որ վերջացեց նաև հinchetsեց Իլհամ Ալիևը, Qoçu Dimelov-ը հայցանը, ինքը Գոչուվա դիմել հայցանը ասելով որ 2 ու կես տարի է մնացել ռուս խաղապահների հեռանալուն, ինչ պիտի անենք հետո։ Մենք դեմ ենք լինելու ռուս խաղապահների մնալու ժամկետի երկարացմանը։ Բացայտ ինքը այդ մասին հայտարել է, չնայած ես կարծում եմ թե քննքում կանացներովքեր որ կան հենց նրանք են ասում որ այդ բանը ասեք հայերին բախեցնելու համար։ Ա, մենք ունենք նաև ռուսական կողմի հայտարարություններ եթե հետեւում եք, ապա ռուսական կողմում հնչեցվում են հայտարարություններ, որ անկախ նրանից, դա Ադրբեջանը գուզի թե չի ուզի, մենք ենք որոշում մնալու ենք, թե գնալու ենք։ Այսպիսի հայտարարություններ եկան ռուսական կողմից։ Ես չեմ կարծում, թե Ռուսաստանը ոդքե դրել տարածաշրջան հերանալու համար պատեայձները, որոնք Ուկրաինայում ընդառանում են, եւ ադրբեջանական կողմի ագրեսիվությունը աճում է ռուսական կողմի partություններին համահույն, այսօր երբ ռուսական կողմը նորից սկսել է հակահարձակողական գործողություններ եւ կան հաջողություններ արձանագրվելիք ադրբեջանի ռիտորիկ այդ հայտարարությունները սկսեն անկում ապրել որովհետեւ ռուսական կողմը հստակորեն ուզում ա ցույց տալ որ ինքը ունի ուժ ող բարելու համար իրա գնալը մնալը մեզ չպիտի մտահոգի որովհետեւ մեզ պետք է մտահոգի միայն մի բան Մենք ամենալավ խաղապահ կարող ենք ունենալ հայ զինվորով։ Պարոն Հարությունյան, շնորհակալ ենք հետաքրքրվել ուշացան համար։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում զրուցում ենք Շուշի հայրենակցական միության նախագահ Պատմաբան Աշոտ Հարությունյանի հետ։ Կհանդիպենք